Այս տարի մենք ծրվել է բարեկարգ ակտիվ ընտանը
آشکار بود که چراش وقتا زنیتی بود مقدرم که دورشمان برای پسار زمان بیرواز هم باستان یک بار سریان پس مقدرم که این نبولمان مشوات رازنیت سایان که داتانی کارتی که چه نوریسن بکنم تا گفتیم یک پیرو بیر مقدرم که این نبولمان مرکات بود پاسپاکنه نشوات رازنیت ձեր կողմից արտակվել է կրակոց, որից կանվել է Յուրի Ստեփանոսյանը։ Նշված հրազենը, կարաբինը ձեզ ծանոթ է թե ոչ, երբև է տեսել եք թե ոչ, արդյոք այն ձեզ մոտ գտնվել է թե ոչ։ Խոսափողում եք, չէ՞։ Նշված ընկի տեսակին ծանոթ է, բայց կոնկրետ զենքը ծանոթ չեմ ասում։ Իսկ նշված օրերին այդ զենքը ձեզ մոտ գտնվել է թե ոչ։ Այս զենքը կոնկրետ չեմ ասում։ Չեք կարող։ Այո, ճիշտ է, ես գտնվել եմ քիչ։ Փոխանցեք փոսափողը։ Բայց ենք այդ կապը կարող ենք պատետավորել, ասեմ, որ պատետավորելուց հետո նշված պատետի վրա դրվելու է Երևան քաղաքի ընդհանուր իրավական դատարանի դատավոր Մակյանի զինանշանով կնիքի դրոշմո պատկերը, այն պատետավորվելու է արդեն այդ կնիքով վերադարձելու է դարձյալ նախաքաղաքական մարմնին, հաշվի առնելով, որ Գորկով արկա է անջատված մաս հետագա ընթացքը լուծելու համար։ Բացի այդ, գիտենք, որ Ցուն գործից անցան նաև անջատված այլ դատական գործեր գործում տարբեր դատավորների բարոյություններում և մնացնելով ենթադրում են, որ այս ամին իրեր են ապացույցները նաև այդ գործերով պետք է հետազոտեն։ Հետևաբար քիչ հետո հրապարակային պայմաններում հրազենը դարձյալ պատետավորվի ու կնքվի համապատասխան կնիքով, դրա հետագա ամբողջականության խախտումը բացառելու նպատակով։